Արտաքին հարաբերությունների Եվրոպական խորհրդի հարցման արդյունքների համաձայն Եվրոպացիների գրեթե 2/3-ն այժմ Ռուսաստանը համարում է հակառակորդ Ուկրաինա ներխուժումից հետո։ Այդ թիվը կրկնակի գերազանցում է 2021 թվականի ցուցանիշը։ Մարդկանց հարցրել են նաև Մոսկվայի հետ Եվրոպայի ապագա հարաբերությունների մասին։ Շուրջ կեսը ցանկություն է հայտնել սահմանափակել հարաբերությունները։ There are countries like Poland where there is a very strong Այնպիսի երկրներում, ինչպիսին Լեհաստանն է, շատ մեծ ցանկություն կա խզել բոլոր հարաբերությունները Ռուսաստանի հետ, նույնիսկ եթե խաղաղություն հաստատվի բանակցությունների ճանապարհով, բայց կան նաև երկրներ, ինչպիսիք են Բուլղարիան, Հունգարիան, Ավստրիան, նաև Գերմանիան, ուր պատերազմի ավարտից հետո Ռուսաստանի հետ հարաբերությունները վերականգնելու բավականին մեծ ցանկություն կա։ Որոշ եվրոպական ղեկավարներ, մասնավորապես Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, կոչ են արել Եվրոպային զարգացնել ռազմական ինքնավարությունը, որպիսի կարողանան պաշտպանվել ԱՄՆ-ից անկախ։ Հարցման մասնակիցների գրեթե 3/4-ն այն կարծիքին է, որ անվտանգության ապահովման հարցում Եվրոպան չի կարող միշտ հույսը դնել ԱՄՆ-ի վրա։ Հարցումը քննել է նաև Չինաստանի նկատմամբ Եվրոպացիների վերաբերմունքը։ You can interpret it of course as a sign that Europeans are not trusting Այն իհարկե կարելի է մեկնաբանել որպես նշան, որ եվրոպացիներն այնքան էլ չեն վստահում ամերիկացիներին, ինչպես նախկինում պատմականորեն, եւ այս առումով գուցե Դոնալդ Թրամփի նախագահությունը վնաս է պատճառել, բայց կարող է լինել այլ մեկնաբանություն, որ պարզապես Ուկրաինայում պատերազմի Ռուսաստանի ներխուժման պատճառով եվրոպացիներն ավելի շատ են պատրաստ տանձնել իրենց անվտանգության ապահովման պատասխանատվությունը։ Europeans are more ready right now to take responsibility for their security. Այդուհանդերձ եվրոպացիների մեծամասնությունը դեմ է իրենց երկրների հիմնական ենթակառուցվածքները չինական ընկերություներին հանձնելուն։ Մարդիկ դեռ հակված են Չինաստանն ընկալել հիմնականում որպես Եվրոպայի գործընկեր, ոչ որպես մրցակից կամ հակառակորդ։ Թեև հարցմանը մասնակից բոլոր երկրներում մեծամասնությունը Չինաստանը ճանաչում է որպես Ռուսաստանի դաշնակից։ Հարցվածների մոտավորապես 41%-ն ասել է, որ եթե Պեկինը սպառազինություն մատակարարի Ռուսաստանին, Եվրամիությունը պետք է պատժամիջոցներ կիրառի Չինաստանի դեմ, անգամ եթե այդ քայլը վնաս հասցնի իրենց։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։